Մեկ տարի առաջ, սեպտեմբերի 8-ին, երբ եկեղեցին նշում է Աստվածամոր ծննդյան տոնը, իր դռները բացեց Արուջ գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Արագածողնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը վերահոծեց սրբատեղին և հարյուրամյա դադարից հետո եկեղեցին սկսեց լիարժեք կյանքով ապրել. մկրտություն, պսակ, պատարագ ու ժամերգություն։ Արուջցիներն ասում են, որ աղոթատունը փոխել է իրենց կյանքը։ Եկեղեցու շուրջը հավատացյալների մեծ համայնք է ձևավորվել։ Կրկնապատկվել է Կիրակնորյա դպրոցի սաների թիվը։ Անցյալ շաբաթ կնքվել եմ սեպտեմբերի 3-ին, շատ լավ անցավ։ Տեր հայրին հարցրեցի, կարող եմ ես հլել խորան, ինքը ասեց, այո, այսօր իմ շապիկները բերել է, ես վերջապես այսօր կբարձրանում եմ խորան։ Աղոթատան վերահոծման տոնը ուխտի օր է դարձել ոչ միայն արուջցիների համար։ Պատարագին մասնակցելու համար մարդիկ եկել էին հարակից գյուղերից, նաև տարբեր թեմերից։ Դե Աստծո տունը մեր տունն է, բոլորիս տունն է, պետք է պահպանենք, հայփայենք, ինչ-որ մի բան ավելացնենք, ոչ մի բան էլ հեշտ չի լինում, բայց պետք է անենք, պետք է յուրաքանչյուր մարդ մտածի, որ սա իր տանպես պետք է նայի, եթե մեր տանպես չնայենք, սպաս մեզ տվելա տուն, սա էլ է մեր երկրորդ տունն է, Աստծո տունն է, ավելի կարևոր է սա։ Տոնական պատարագը մատուցեց Տեր Մանուկ քահանա Զեյնալյանը։ Տեր հայրը հավատացյալներին կոչ արեց իրենց ամենօրյա հոգածության ներքո պահել եկեղեցին։ Մեր եկեղեցին Մանուկ է, նորածին է, այսօր իրեն ծննդյան 1 տարին է, դուք էլ խնամեք ձեր այս նորածին, սիրելի հավատացյալներ, խնամեք ձեր ներկայությամբ, ձեր աղոթքով, ձեր ձեռքի գործով, խնամեք և հոգ տարեք, որպեսի Մանուկը ավելի հզորանա։ Ընդհանրապես Սուրբ Մարիամ Աստվածածնի պատկերը մանավանդ անչափահաս երեխաների մոտ ընտանիքում ձևավորվում է իր մորից։ Եվ պատկերացրեք, որքան մեծ ծանր լուծ է դրված հայ մոր ուսերին, որ ինքը այդ պատկերն ու նմանությունը լուսավոր և պայծառ պահի իր զավակների մոտ։ Սուրբ Աստվածամայրը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու գլխավոր սրբուհին է և տարվա ընթացքում նրան նվիրված մի քանի տոն է նշվում։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։